אם גני אדמון, עשר הגרימש, ערבל דלאגנה, המתת אנצסטרי הגרימש, בו אברישתה, אוסום נסילבץ, ארצה, ויג'קה, אספיס עשר אחתורו שמו, ארצ'פטי חוסקי להשפעה, אספץ, ואין דלאגן, את הבנתנה נאה, בו אברי זוסט, תברן, נרקעצבץ. Ես անձամբ, ես զատան տեսակետ չեմ, մասնակետ չեմ, բայց հասկանում եմ ենքան, որ կարող անամ գնահատական տալ, որ թվերը չեմ բնութագրում մեր երկրի իրավիճակը, թվերը շատ բան են ասում, շատ շատ բան են ասում, բայց էսօր Ինչ ապետք մեզ եսօր, ամբոշտ ընտեսության 80-90%-ը մասնավորին է տրված, ազատ շուկայական հարաբերություններ են ձևավորվել, և եսօր կառավարությունը ընդամենը քաղաքականություն դիվարել, դա կարող է փոխրիալ, իհարկե կարող է, և եսօր աշխատատեղի, նաև ինչի մասին ենք խոսում եք, աշխատատեղի ստուգանա, ստեղծում, ես դեմ եմ անձնապես, որ կառավարության ծրագրում քննարկվեն այն խնդիրները, որոնք կոնկրետ թվեր ներկայացրել, որոնք ամբողջությամբ կառավարության հետ չեն կապված։ Ուրեմն պիտի ստեղծել, եվ այս ծրագրի մեջ դրական է դա կանաչ ճանապարհ, տնտեսությունը, կոնկրետ տնտեսությունը զարգացնելու համար, կանաչ ճանապարհ, որպեսզի մասնավոր գումարները սկսեն աշխատել։ Ես որպես նոր տնտեսագիտության մոտիկ մարդ, բայց ոչ մասնագետ, ես կարծում եմ, որ մեր ամբողջ թերություն մենք նաև պետական բյուջեով ենք միշտ հաշվում։ Այսօր մարդիկ կան, ունևորներ կան, որոնք ունեն պետական բյուջեից մի քիչ պակաս գումարներ, այս փողերը չեն աշխատում, քանի որ մեր տնտեսությունը այդ փողերի աշխատանքի հիմա վրա նաև պետք է ունենա, այս փողերի ուղղությունները պետք է ուղղորդել այդ կառավարությունը, իրականացնել այնպես, որ այս փողերը գնան և արդյունավետ աշխատեն մեր երկրի համար։